Բարի լույս, բարի առավոտ, տարաջին ծրագիրը ողջունում է յուրաքանչյուրիդ, արթնացեք, եղանակը արդեն գրեթե փորձում է լավանալ, փորձում է մեզ մաքսիմալ ժպիտներ պարգևել, վերջին օրերի ընթացքում համոզվածում յուրաքանչյուրը դա ֆիքսել եք, և կամաց-կամաց եղանակը արդեն կարգավորվում է, և բոլորիս տրամադրությունը եւս։ Եվ հուսով ենք այս մռայլ էլ տենց վիճակը կպահպանվի ընդամենը 1 ժամ, 2 ժամ մաքսիմում, և կեսօրից հետո արդեն կլինի արևոտ, պայծառ և լավ եղանակ, և անկախ ամեն ինչից ձեր տան արևը դուք ստեղծեք արթնանալուց, ոչ թե արթնացեք ձախ ոտքից, հա, կամ սենց մռայլ դեմքով, այլ ժպիտով։ Այո, բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, բարի առավոտ, սիրելի գործընկերներ, հուսով ենք միացել եք ծրագրին, այո, իսկապես, արդեն այդ տաք հոսային տաքոթային հոսանքները մոտենում են, մեզ մենք էլ շատ տաքոսանքներն էլ են մոտենում, մենք այդ առիթով իսկապես շատ ուրախ ենք, և երբ իսկապես դրսում լավ եղանակ է լինում, ակամայց քո տրամադրությունն էլ է բարձրանում, բարի լույս։ Բարի լույս սիրելիներս, բարի լույս նաև մեր շատ թանկագին հեռուստատողին, գործընկերներս իրավացի են, եկեք միասին մի փոքր մեր տրամադրությունը կարողանանք բարձր պահել, ինքներս կառավարենք մեր զգացմունքները, շատ ուշադրություն չդարձնենք եղանակին, դե եղանակ Անակե շատ շուտով ես հուսով եմ իսկապես ամեն բան կարգի կընկնի, բայց ամենակարևորը, որ դուք միանաք մեզ, պատրաստ եք համեղ, նախաճաշ, տակթեյ, առավոտյան խորհուրդ կտամ տակթեյ, հետո քիչ ավելի ուշ արդեն կանցնեք սուրճի, և իհարկե անշուշտ նախաճաշ, ու մեզ հետ մնացեք այս 2 ժամը։ Այո, իսկապես մնացեք մեզ հետ, որովհետև շատ հագեցած և հյուրառատ եթեր ենք ձեզ համար պատրաստել, և փորձում ենք գոնե անել այնպես, որպեսզի 2 ժամ կտրվեք առօրյա հոգսերից։ Եվ այսպես անցնում ենք առաջ, և ուզում եմ Էնիկի, Բենիկի, Ելիվարենիկի, ոնց չեմ հիշում, բայց ճիշտ եմ հիշում ես։ Ճիշտ եմ հիշում։ Ես դա չեմ հիշում։ Փուչիկը ընկավ սերալիտ, շնորհակալ եմ, Մալինկի Վիտալինկի ապրանքանիչն է մեր գործընկերը, մեր արդեն հավատարիմ գործընկերը, և սեզոնային հիվանդությունների համար էլ երեխաների ամենալավագույն ընկերն է դարձել, սառնաշաքարներ, վիտամինային սառնաշաքարներ, որոնք պարունակում են բավականին շատ վիտամիններ, վաճառվում են բոլոր դեղատներում, իսկ մեծածաղկնումների համար կարող եք զանգահարել նշված հեռախոսահամարով 077-04-34-36 հեռախոսահամարով։ Կարենը արդեն պաշարը հավաքեց, շատ ճիշտ որոշում է, որովհետև դու բալիկներ ունես, և նրանց… Ես էլ իմ մամայի բալիկներ։ Այո, ես գիտեմ, որ մենք բոլորս էլ մեր մամայի բալիկներն ենք, բայց քո բալիկներին հատկապես, որովհետև նրանք փոքրիկ են, դպրոց են գնում, մանկապարտեզ, և իհարկե այնտեղ, այսպես ասած, վիրուսները ավելի տարածված են, և շատ տեղին է այս վիտամինային խումբը երեխաներին փոխանցելը։ Այսինքն, առավոտյան ձեր փոքրիկի հետ այս մեկ հատը նույնիսկ պայուսակում դնում եք, դասամիջոցին, ու ամեն ինչ լավ է։ Այո, գնանք առաջ։ Վիտալինկի, Վիտալինկի։ Գնանք առաջ, և այո, ծանոթանանք եղանակի տեսությանը, տեսնենք ինչ եղանակ է սպասվում, որպեսզի հասկանանք, թե ինչ հագուստ ընտրենք տանից դուրս գալու համար։ Եվ առհասարակ օրվա ընթացքում պետք է պատրաստնել և իմանալ ինչ եղանակ է լինելու Հայաստանի Հանրապետությունում։ Եղանակի տեսությունը ինչ ցտակ վերադառնանք և կշարունակենք։ Ահա, վերջապես, վերջապես այդ մի 2 նիշն էլ բավականին մեծ բան է, կարծում եմ յուրաքանչյուրիս համար, չնայած որ Հայաստանը այնպիսի կլիմա ունի, որ կարծում եմ կարող ես հագնվել լրիվ ուրիշ շորեր դուրս գալ տանից, և
Կայծակտային արագությամբ եղանակը փոխվի եւ դու ընդհանրապես համապատասխան չի լինես տվյալ օրվա երկրում։ Ես այսօր տանից դուրս եմ եկել, ցույց տակ հարց, բաժնով դուրս եմ եկել ու իմ արջով քայլում էր մեր հարևաններից մեկը, աղջիկներից մեկը, որ շատ թեթև, բարակ, նույնիսկ այս շապիկիցս ցույց բարակ, թրի վրա ցույց գնում էր։ Ես հասկացա, որ երևի մեծացել եմ։ Այո, ես քեզ հետ համամիտ եմ, ես էլ նայում եմ երիտասարդների թրի վրի, իսկ ես դեռ տակ մուշտակով եմ, ոչ մի կերպ չեմ կարողանում ազատվել այդ մուշտակից, բայց դու ճիշտ ես, դե երիտասարդների արյունը երում է, ջերմաստիճան իրենց մարմնի շատ բարձր է, այնպես որ նորմալ է։ Եվ ինչպես որ ասում էին ժամանակին, փոքր ժամանակ ասում էին տակ հագնվեք, որ չմրսեք, իսկ մեծացել եք, ասում են տակ հագնվեք, որ չմրսեք։ Եվ իհարկե, անցնենք առաջ։ Կա այդպեսի Կարեն, դու ֆենոմենալ ես ուղղակի։ Եվ այսպես անցնենք առաջ, հիշենք մեր ամենասիրելի գործընկերներից մեկի նույնպես, Ashley Holmes Thorne է մեր գործընկերը։ Ես այսպես պետք է նստեմ, որ դու ասում ես տեքստը։ Ashley Holmes Thorne է մեր գործընկերը, եթե նոր տուն եք գնել վերանորոգման, փուլում եք, արդեն ավարտել եք եւ պիտի գեղեցիկ ինտերիեր ունենաք, ապա դիմեք Ashley Holmes Thorne-ին։ Տարբերվող ինքնատիպ աքսեսուարներ, կահույք, այն ամենը, ինչ որ ձեզ հարկավոր է տան համար։ Եթե սիրում եք ստանդարտներից դուրս, դիմեք Ashley Holmes Store-ին։ Իսկ եթե չունեք ժամանակ, ուղղակի հավաքեք ashleyhomestore.am կայքը, որտեղ կգտնեք այն ամենը, ինչ որ ներկայացված է խանութում։ Եվ հետաքրքիր, այսպես gift card-եր առաջարկում Ashley Holmes Store-ը, եւ այսպես նվեր քարտը նախատեսված է միայն Ashley Holmes Store Armenia-American կահույքի խանութրահներից գնումներ կատարելու համար։ Քարտը չի կարող փոխարինվել կանխիկ գումար Քարտի գումարը կարող է օգտագործվել մասամբ կամ ամբողջությամբ, քարտը գործում է 6 ամիս ժամկետով գնման պահից սկսած։ Ինչպես նաև Ashley Holmes Store-ը առաջարկում է էքսկլյուզիվ զեղչի քարտեր, որոնք դուք էլ կարող եք ձեր սիրելիների համար գնել եւ ուղղակի ժպիտ պարգևել նրանց։ Այնքան փափուկ եւ այնքան հարմարավետ, որ անկեղծ ուզում եմ իմ մեքենայում այս բանը ներադրեմ, այնքան որ ճանապարհ դուք չի պատկերացնում ինչ հանգիստ կլինի։ Չստացի, միայն տանը, տանը ամենահարմարավետ անկյունում։ Շատ լավ, եւ խոսեցինք մեքենաներից եւ ուզում եմ նաեւ անդրադառնանք մեր մյուս գործընկերոջը Cool Way Թույն ճանապարհ։ Իսկ թույն ճանապարհը կարող է լինել հենց միայն Cool Way-ի հետ, շատ հետաքրքիր նախաձեռնություն, որը ռեբրենդինգ է արվել եւ սպասում են շատ հետաքրքիր եւ գժական համագործակցություններ, անակնկալներ, նվերներ եւ այլն եւ այլն։ Այս խմբում արդեն հավաքվել են 10,000-ից ավել մեր հայրենակիցներից, այնտեղ կան նույնիսկ ստեղծվել են զույգեր արդեն, նույնիսկ փոքրիկ է ծնվել, այո, բալիկ է ծնվել, աչքներդ լույս լինի, շնորհավորում ենք ձեզ, Աստված պապան բոլոր փոքրիկներին, եւ իհարկե ինչու՞մ եք անում, հա, հիմնականում միտքը Cool Way-ի։ Եթե դուք ակետից պետք է գնաք բեք, եթե չունեք մեքենա, գրում եք պարզապես. Ես գնում եմ Երևանից, նոր Նորքի զանգված։ Մի վարորդ պարտադիր կարձագանքի ձեզ եւ շատ արագ, անվճար, լավ տրամադրությամբ, տակ, շատ արագ ձեզ կհասցնեն այդ վայրը։ Իսկ եթե դուք ունեք մեքենա եւ գնում եք, օրինակ, հիմա առավոտյան իջնում եք աշխատանքի, նոր Նորքից գնում եք Դավիթ Աշեն։ Գրում եք եւ համոզված եմ կլինեն շատ ուղևորներ, ովքեր որ այդ ուղղությամբ վրա կլինեն եւ ձեզ հետ կիսեն ճանապարհը։ Ամենակարևորը լավ տրամադրությամբ եւ իհարկե նոր ծանոթություններ, նոր ընկերություն, հաճելի զրուցակիցներ, ինչու՞ ոչ։ Ինչ իսկապես եթե քիչ որտեղից գիտես դու այդ ամենը, որ երեխա է ծնվել։ Ես բայջին հետևում եմ։ Ինչու՞ ես տեղյակ չես։ Որովհետեւ ես Edge-ին եմ հետևում, ես կամ այս խմբում։ Ես շատ հաճախ չեմ մուտք գործում այդ սոցիալական ցածը։ Ես միշտ հետևում, միշտ նայում եմ որոգության վրա ով է գնում, երբ որ տանից դուրս եմ գալիս կամ աշխատանքից դուրս գալիս, պարտադիր նայում եմ։ Միգուցե կլինի ինչ որ մեկը, որին ես կարող եմ իմ ճանապարհը կիսել իր հետ։ Cool Way Twin ճանապարհ կիսեք ձեր ճանապարհը, լավ մարդկանց հետ համոզված եմ, որ լավ ծանոթություններ կլինեն, եւ ես եւս ծանոթացել եմ շատ բարի, լավ եւ դրական թույն մարդկանց հետ։ Cool Way։ Ինձ հետ էլ դուք գիշերը, դե գիշերը չեք դիտել, կարծում եմ, որտեվ քնած եք աշխատանքի պիտի գայիք։ Օսկար։ Օսկարը։ Դուք տեսեք, թե ինչպեսի Ես մի կտոր եմ տեսել, որ Will Smith-ը ավտակում է հաղորդավարին, բեմադրված է ամենը։ Ես առաջարկում եմ դա թողնենք երկրորդ մասում, որովհետև այս պահին պիտի միանանք այսօր լրատվական ծառոթանանք թարմները հոսին, վերադառնանք, որից հետո արդեն շարունակենք առաջին ծրագիրը։ Բարի վերադարձ առաջին ծրագիր, հուսով ենք միացել եք մեզ այս ընթացքում, հաստրեցիք անել գոնը ինչ-որ չափով տնային գործերը, պատրաստել տակ թեյը կամ տակ սուրճը կամ նախաճաշը եւ միանալ առաջին ծրագրին։
Այո, ողջունում ենք ձեզ եւ ասում ենք մնացեք մեզ հետ, մենք միասին պետք է համեղ մի աղցան պատրաստենք։ Դուք գրի կառնեք գվադրատոմսը, որովհետեւ ենթադրում եմ մի գուցե շատ մարդիկ ձեռքի տակ չունենան համապատասխան բաղադրիչներ, բայց այն մարդիկ, ովքեր կունենան, այսպես կբացեն սառնարան, կտեսնեն ամեն բան կա, կարող եք հանգիստ մեզ հետ միասին պատրաստել այս աղցանը։ Համեղ աղցան ենք պատրաստելու, հագեցնող եւ այսպես մի փոքր աշխատատար, ինչու ոչ։ Ինչ պետք է անենք, սիրելիներիս, առաջին հերթին ներկայացնեմ բաղադրիչները։ Մեզ պետք է հավի կրծքամիս, մեզ պետք է եգիպտացորենի հատիկներ, կարմիր պղպեղ ունեմ այստեղ, թթու վարունգ, վերմիշելի այս տարբերակը, մի տեսակ բրնձի նման են նրանք, իհարկե կարելի է հենց եթե չգտնեք այս տարբերակը, ուղղակի պատրաստեք ամենապարզ սովորական վերմիշելը։ Եվ այստեղ ունեմ թթվասեր, իհարկե դեռ որոշակի բաղադրիչներ պետք է ավելացնենք։ Ես թթվասերի հետ դեռ խառնելու եմ մի փոքր մայոնեզ եւ կետչուպ, ստանալու ենք հետաքրքիր սոուս եւ այստեղ ավելացնելու ենք կանաչիներ։ Ինչ ենք անելու, կանաչիներից էլ յուրաքանչյուր կանաչի համապատասխան կլինի, ես կարծում եմ համեմ ունեմ, սամիթ ունեմ, մաղադանոս ունեմ, ամեն ինչ ունեմ, կարծում եմ ամեն ինչից մի քիչ փոքր կավելացնենք։ Ահա, եւ հիմա պետք է սկսենք աշխատանքը։ Ինչ ենք անելու, ամենաառաջին հերթին պետք է սկսեք հավը տապակել։ Ես կարող եմ քեզ օգնել։ Այո։ Շատ շնորհակալ կլինեմ, ես դանակս վերցնեմ։ Ահա, իսկ այս բաղադրատոմսը կարող եք գտնել մեր Facebook-յան եւ Instagram-յան էջերում։ Անմիջապես հաղորդման ավարտին մենք կտեղադրենք բաղադրատոմսը, ադինի պատրաստած այսօրվա, եւ այսինքն մենք մեկ տեսնենք պատրաստում, այդպես է ստացվում։ Աղցան ենք պատրաստում։ Աղցան։ Աղցան ենք պատրաստում։ Ես կարծեցի ուղղակի սա գուցե վերջում, այս ուզում ասել, որ պիտի եփենք, ավելացնենք կողքին, մատուցենք։ Չէ, հերթականությունը կասեմ։ Հիմա ամենաառաջին հերթին, սիրելիներս, հավի կրծքամիս պետք է մանր կտրատենք եւ տապակենք։ Կողքին քիչ ավելի ուշ, քանի որ շատ արագ է եփվում վերմիշելը, քիչ ավելի ուշ կտապակենք վերմիշելը եւ կեփենք։ Բայց իրականում ինձ համար ես առաջացնում եմ դեր։ Այո, շատ հետաքրքիր եւ համեղ, սրանք հարմար են թե փլավների համար եւ թե ապուրների համար, այն սուպիկների համար, հատկապես երեխաներին սա շատ լավ է, օգտակար է, թե ուտելն է հարմար եւ թե շատ ավելի վիտամինային խումբը հարուստ է, այնպես որ ես կարծում եմ կարելի է հաճախ նաեւ ապուրների մեջ դա օգտվել։ Իսկ հավի կրծքամիսը կտրատելու եմ երկար շերտերով ու տապակեմ, տապակելու ենք բնականաբար համեմունքներով, անշուշտ առանց համեմունքների այստեղ չի լինի։ Այ այսպիսի կտորներ, սիրելիներ, այսպիսի բարակ, այո, կտորներ ենք կտրատելու։ Եվ ստանալու ենք հետաքրքիր հագեցնող, քանի որ վերմիշել կա այստեղ, դու պատկերացնում ես ինքը որքան հագեցնող է լինելու, էլ չեմ խոսում մայոնեզի թթվասերի առկայությունը եւս նպաստելու է, բայց ասեմ, որ բացառելով հավի կրծքամիսը եւ կաթնամթերքը, սիրելիներս, մենք կստանանք արդեն պահքային աղցան։ Ադինե, սրանք հաստատ օգտագործելու ենք, չէ՞։ Այո, դու իրավացիր։ Ես առաջարկում եմ վերել այստեղ, որպեսզի հեռուստատեսողներին էլ ավելի հասանելի հասկանանք ինչ են անելու։ Դու ճիշտ ես։ Ես կարծում եմ, որ տանը կլինի հաստատ պղպեղ, թթու։ Հավ գուցե լինի, բայց եթե չլինի, էլ միայն մնում է գնել հավը եւ այս վերմիշելի տարբերակը։ Իսկ եթե հավն էլ չլինի, կարելի է պահքային աղցան պատրաստել առանց հավի կրծքամսի, առանց թթվասերի եւ կստանանք էլի ամբողջությամբ սննդարար եւ հագեցնող աղցանի տարբերակ, աղցան, որը իսկապես էլի շատ համեղ կլինի։ Իսկ ես ինչով քեզ։ Դու ես նորից բղբեղը կարող եմ կտրատել, ոչ ես բղբեղը, այլևս չեմ կտրատի, ես կկտրատեմ վարունգը։ Դու կարող ես թթու վարունգը կտրատել, այո, յուրաքանչյուր բաղադրի կարող ես ընտրել եւ ինչպես պիտի ադրինե կտրատենք։ Էլի եթե կարելի է խնդրեմ այսպիսի բարակ երկար շերտեր, որովհետեւ մի փոքր պետք է նաեւ համահունչ լինի աղցանը տեսքի առումով, դրա համար փորձենք, այո, բարակ երկար շերտերի վերացեք։
ու այսպես մի փոքր այստեղ միայն ժամանակ է մեզնից խլելու կտրատման եւ տապակման պրոցեսը, բայց ինձ թվում է դա այնքան արագ է ստացվում, որ պետք չէ մտածել ժամանակի մասին, դե հետո եթե տանը երկու հոգի են, այո, կարելի է շատ արագ, ճիշտ ես, դա էլ շատ արագ կարելի է կազմակերպել, շատ ճիշտ ես, ես քեզ հետ համամիտ եմ, եւ իհարկե ասեմ, նշեմ, որ կարմիր պղպեղի օգտակարությունը եւ ընդհանրապես պղպեղի օգտակարությունը գիտեք որքան կարեւոր է մեր օրգանիզմի համար, ես մշտապես նշել եմ, որ մեծ մեծ վիտամին C պարունակում, իհարկե շատ ամենամեծ չափաբաժինը պարունակում է կանաչ պղպեղը, բայց կապչունի պղպեղը շատ լավ օգտակար բան է, շատ կարելի է հաճախ օգտվել, այսինքն որ թե հաճախ օգտվել, մշտապես օգտվել, հատկապես երեխաների համար, շատ եմ սիրում քաղցր պղպեղ, շատ լավ բան է, ես կարծում եմ երեխաների համար առավել անհրաժեշտ բան է, որ այսպես պարզապես կարելի է լվանալ պղպեղը այսպես, այո, հենց այդպես տալ ձեռքը ու ինքը կրտկրտացնի, խրտխրտացնի եւ ուտի, շատ շատ օգտակար է, ես մեջտեղից այդպես կկիսեմ, բարդ, մերսի որ օգնում ես ինձ այս հարցում, ես ձեռքի հետ պատրաստենք, ես ձեռքի հետ կարծում եմ նաեւ պետք է սկսեմ տապակման պրոցեսը, որպեսզի հասցնենք հեռուստադիտողին ամբողջությամբ ներկայացնել, որևիցե բան բաց չթողնենք, եթե բացել թողնեք, կարող եք մեր Facebook-յան եւ Instagram-յան էջերում գտնել Բաղադրատոմսը տվյալ օրվա, կարելի է գտնել, անշուշտ կարելի է գտնել, մենք կփորձենք մշտապես էլի հարցերի դեպքում ձեզ հետ կապի դուրս գալ, եթե կան անհասկանալի պահեր Բաղադրատոմսի հետ կապված, ես անպայման ձեզ մանրամասն կգրեմ, ահա այսպես կամաց կամաց կսկսենք տապակել, տապակելու համար մեզ պետք է լինելու սև պղպեղ, կարմիր պղպեղ, բնականաբար բերել եմ դրանք, այո, աղը պետք լինելու, մի փոքր ես քրքում կխառնեմ այնտեղ, մի փոքր կարելի է սվանական աղ խառնել, որը շատ շատ համեղ համեմունք է եւ խանութերում վաճառվում է, յուրաքանչյուր համեմունքի խանութից էլ կարող եք ձեռք բերել եւ պայլել, իսկապես յուրահատուկ համեմունք է, ես անձամբ շատ-շատ եմ սիրում այն, այնպես որ կարելի է նաև մի փոքր չիլի պղպեղ էլ ավելացնել, դա իհարկե եթե սիրում եք կծու, այո, ցանկության, եթե կծվի սիրահարեք, ապա կարելի է, ահա, ես օրինակ շատ սիրում եմ թարմ չիլին, երբ ավելացնում են, իմիջայլոց կա, ես մի քանի օր առաջ նաև շատ ուրախացա տեսա փոքրիկ դեղի կարմիր, այո, դեղին չի կանաչել, կանաչել ես, կանաչ դեղին առաջ տեսա, ինձ շատ ուրախացրեց, որ բոլոր տարբերակները արդեն խանութում վաճառվում է, ես այստեղ կարծում եմ պետք է անպայման գոգնոց հագնեմ, ինչ եք հագնում, ես պղպեղները կծու են թե ոչ, ոչ, դե եկեք ձեզ մի բան պատմեմ, լավ, վերջերս մոտորերես մտնում եմ մեր մարկետներից մեկը եւ տեսնում եմ կարմիր գույնի սենց երկար սիրուն կծու պղպեղներ են դրված, այո, եւ աշխատողին հարցնում կծու է թե ոչ, այո իհարկե բարութ է, ման ասի օքեյ, սենց մի փոքր փոքեցի, փորձեցի, ոչ մի չկա, ես աղջիկը ապշատ սենց իմ դեմքին անայեմ, մի փոքր էլ փոքեցի գերա, սենց նայում եմ, ուսում եմ չէ, երևի կավա սխալ եք դրել, էլի կծու չի սա, մի փոքր էլ եմ փոկում ուտում եմ, ընդհանրապես բան չեմ զգում, ես աղջիկը սենց նյարդայնացած եմ, որ ես ով էր, ես թուրի իմացությունը էլի, որ եկավ խանգարեց իմ աշխատանքը, ինքը սենց մի փոքր վերցեց պոկեց, դրեց բերանը, գիտեք ինչ եղավ, ամբողջ մարկետով մեկ ընդհանրապես մի հատ ձեն էր գալիս, սենց ինչո՞ւ բան էր կատարվում, ու ես արդեն եմ որ նեղված, ամբողջ մարկետը մեզ ա նայում, ես աղջիկը վազում ա, ես պոլկաների վրայից հյութ եմ վերցնում, բացում, խնդրում, խմեք, ես աղջիկը չէ, չէ, լավ, շնորհակալություն, բան, ասում եմ անկեղծ եմ ասում, էլի կծու չէր, դե իմ դեմքին բան չփոխվա, քեզ համար ոչինչ չէ, ու ամենավերջում, ես երբ որ արդեն դրամարկղի մոտ եմ հասնում, տեսնում հերուց այդ աղջիկը սենց կանգնած իմ դեմքին է նայում, սենց ունքը բարձրացած, ջղայնացած, շուրթերը այսինց ուրած, այսինց, ասած ինչ աղջիկներ, շուրթերը պետք չէ լցնել, ընդհանրապես կծու բարութ եք, վերջին փոքր ուտում եք, սենց
sense canum Karen, baite barutu mi mi kan mi ambogh or qarogh etpes pahel, yu hajort ore piti nsti ait. Mek sarnerki pokharen. Pahum mek hata, amenankam hanum ses. Sarnerki pokharen. Bait aghchikneris tamoksi masin du ches mtatsum. Կծու ուտելը լավ բան է, բայց հաճախակի է միշտ ուտելը։ Պանիր եւ լոլիկ թող պահեն պայուսակներ, որտեղ պանիրն ու լոլիկը օգտվում է կծությանը։ Մի խոսքով մի նախաճաշի պաշար մշտապես ունեցեք ձեր պայուսակում, կծու պղպղի հետ միասին։ Ահա այս աղջիկը չգիտեր ում է դա շփվում։ Այդ արծը։ Եթե դուք ինձ դիտում եք հիմա, ես ներողություն եմ խնդրում իհարկե եւս մեկ անգամ դիպմամբ չեմ արել դա։ Ներեւի աշխատանքի է կարեն։ Եվ իհարկե արդից եկեք օգտվենք, ողջունենք բոլոր այն մարդկանց, ովքեր որ մեր պես արդեն աշխատանքի են, ովքեր սկսել են աշխատանքի և բոլոր նրանց, ովքեր որ 24 ժամ են աշխատում, 24 ժամ։ Այո, հատկապես եկեք նշենք այն մարդկանց, ովքեր մնում են ստվերի ետևում, այսպես ասած մեր գործընկերներին ևս, առավոտ շուտ գալիս են աշխատանքի և նրանք տեսախցիկներից այն կողմ մեծ աշխատանք են կատարում, որ մենք եթերում երևանք, այնպես որ բոլորիդ մեծագույն շնորհակալություն սիրելներս, մենք ձեզ շատ-շատ սիրում ենք։ Երբ ամեն անգամ այս տեքստերը ասում ենք, չէ, մեր օպերատորներին տեսնում ենք ինչպիսի դեմք ունեն նրանք այդ ընթացքում, ես շատ հետաքրքիր է, թե այս պահին մեր մյուս թիմի անձնակազմը ինչպիսի դեմքով է նստած մեր շատ սիրելի ռեժիսորը, հնչյունային ռեժիսորը։ Ես վստահ եմ նրանք բոլորը, բոլորը ողջունում են, վստահ եմ, մենք էլ նրանց ենք ողջունում եւ ասում ենք, որ դուք շատ կարեւոր մարդիկ եք մեր կյանքում, այնպես որ բոլորից շատ սիրում ենք։ Ու ամենակարևորը նաեւ մեր տղաներին չմոռանանք, մեր զինվոր տղաներին չմոռանանք, որ այս դեռ ցուրտ է։ Ես վստահ եմ, որտեղ որ նրանք են գտնվում, դրսում են առավոտից մինչ ուշ գիշեր, այսինքն մի ամբողջ օր հերթապահությունների մեջ են, մարզանքների, վարժանքների եւ նրանց հաստատ, առողջություն եւ ապահովություն եմ մաղթում։ Այո, մենք աղոթում ենք ձեզ համար, խնդրում ենք եղեք զգույշ, եղեք ուշադիր, այստեղ շատ սպասողներ ունեք եւ իսկապես շնորհակալ ենք ձեզ, որ դուք գաք։ Այս ընթացքում, երբ ասացիր, ի դեպ, ձայն վերևից, մենք այդպես ենք ասում, ձայն վերևից կարծես թե այդպես մեծ անհագցանկությամբ ցանկանում էր մի բան ասել, բայց հետո հասկացա, որ չէ, ավելի լավ է եթերից հետո կասեմ։ Ինչևէ, անցնենք առաջ, պատրաստենք նաև, դու չես խանգարում Կարեն ջան մեզ ամենևին։ Ուղղակի Կարենը ցանկանում է այնտեղ հանգիստ ստել Ashley Homestore-ի կողմից առաջարկող բազմոցին։ Այո։ Եվ հանգստանալ ուղղակի։ Դե թող Կարենը հանգստանա, մենք էլ շարունակենք մեր աշխատանքը։ Հիմա սիրելիներս, այս կացայի մեջ ես կամաց-կամաց կտապակեմ վերմիշելի այս տարբերակը, որը չգիտեմ, եթե ձեզ ծանոթ չէ, ապա շատ հետաքրքիր է եւ վստահում եմ, որ յուրաքանչյուր խանութից կարող եք այս տեսակի վերմիշել գտնել։ Եթե ծանոթ չէ, կարող եք փորձել, եթե ես այսպես հմտորեն, այսպես, որպեսզի գոնե դայլուցել մարդիկ հաճույք ստանան եւ անհագցանկություն ունենան պատրաստելով, որովհետեւ վերջերս մի քանի խմորեղենի տարբերակներ կային, որոնք ես տեսա սոցիալական ցանցերում, այնքան հաճույքով էր այդ աղջիկը պատրաստում, այնքան խնամքով էր յուրաքանչյուր շերտ քսում, որ ես իսկապես այսպես ես նստած էի տանը Ադրինե, միանգամից գնացի մեքենա, սկսեցի գնացի խանութ, որպեսզի պատրաստեմ այդ խմորեղեն։ Իսկապես դա էլ շատ կարևոր է, մենք էլ փորձում ենք այնպես լուսանկարել, վիդեո հոլովակ պատրաստել, որպեսզի ձեզ համար էլ ավելի հանրամատչելի լինի։ Այո, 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 եւ ասեմ, որ լավ է ստացվում։ Ես էլ երբեմն նորից նայում եմ մեր edge-ը, դիտում եմ, այդ ամենը շատ լավ ներկայացված է։ Մի խոսքով, հիմա անցնենք կամաց-կամաց համեմունքների ավելացմանը։ Ինչ են առայժմ ավելացնենք սև եւ կարմիր պղպեղ եւ մի փոքր աղ։ Այսքան շատ է, վարդ։ Մի փոքր էլ քչացրու։ Ահա այսքան։ Ես գիտես ինչու այդքան ավելացնել, ինչու է այդքան ուզում ավելացնել։ Սակայն սա կծու չէ, սիրելիներս, վախենալու բան չկա, պարզապես որպեսզի չչարաշահենք համերը։ Ես մահացու պղպեղը, որը ամեն անգամ մեզ մոտ հարբուխ է առաջացնում։ Շատ լավ է, ապրես։ Ահա, մի փոքր կտապակվի սև և կարմիր պղպեղը հավի կրծքամսի հետ, այնուհետև կավելացնեմ, ինչպես նշեցի, սպանական աղը և քրքումը։
Կարելի է նաև եփվելուց հետո մի քիչ էլ կիտրոն քամել, որպեսզի շատ ավելի փափուկ ստացվի հավի կրծքամիսը։ Կիտրոնը կամ քացախը բավականին օգնում են, որպեսզի փափկություն առաջացնի հավի կրծքամիսի մեջ, որովհետև ինքը տեսակով այսպես չոր հատված է հավի կրծքամիսը, դրա համար պետք է ինչ-որ հավելում անել, որպեսզի ստանանք սենց հյութալի տարբերակ։ Ահա, հիմա բուսայուղը տապակվել է, ես արդեն վերմիշելը կլցնեմ այստեղ և կսկսենք կամաց-կամաց տապակել։ Մեզ պետք է ստանանք կարմրավուն ոսկեգույն տարբերակ։ Ես կարող եմ խառնել։ Այո, բայց շատ զգույշ, Վարդ ջան, որպեսզի չայրվես հանկարծ։ Ահա, այսպես, ես կբերեմ ամանը, որի մեջ պետք է պատրաստենք մեր աղցանը։ Ահա, մի քանի օր առաջ Ադրին է մի ծանոթի էի հանդիպել, երբ ասաց, Վարդ ասաց, օրինակ Ադրին են եղել մի օր, որ առավոտյան արթնանա ու չի մանա ինչ պիտի պատրաստի, ասացի, ես այդ հարցը Ադրին էին կուղեմ։ Ինձ հետաքրքիր է այդ հարցը։ Գիտես, դե ես էլ շատերի նման, այո, ինչու ոչ, լինում է այդպիսի օր, չեմ կարող ստել, ասեմ, չէ, ես ամեն օր գիտեմ։ Բայց ինձ քիչ ժամանակ է պետք կողմնորոշվելու համար, ես օր է լինում, նույնիսկ այո, չեմ պլանավորում, թե ինչ պետք է պատրաստում, մտածում եմ, որ կգնամ խանութ, այ խանութը կկողմնորոշվեմ, այո, գնում եմ խանութ, մի քանի բաղադրիչների, մթերքների նայում եմ և տեղում կարողանում եմ կողմնորոշվել, որը որի հետ կարելի է միախառնել և ստանալ համեղ մի բան, բայց լինում է, իհարկե։ Իսկ ինձ հետաքրքիր է, օրինակ, եթե այսօր գնում ես տուն, այո, այսօր դեռ տանել պետք է բան պատրաստել։ Այսինքն այն ինչ որ պատրաստել ես այստեղ նույնն էլ տանն ես պատրաստում։ Ոչ, տանը ուրիշ, տանը մի փոքր ուրիշ, որովհետև այնտեղ էլի ճաշակի խնդիր կա, օրինակ դու ինչպես այստեղ ասենք որոշակի բաներ չես ուտում, չէ՞, բնականաբար տանը մայրիկը քո համար պետք է առանձին մի բան պատրաստի, հատկապես այս շրջանում, այո, եղբորդ համար մի այլ բան, այ մեր տանն էլ հենց այդպես է, բոլորի տան նման, այսպես ասած։ Ադինե, այստեղ արդեն դարձավ կարմրավ, այո, կարմրավուն է արդեն, մենք պետք է արդեն ջուր ավելացնենք և իհարկե այսպիսի տեսք պիտի ունենա կարմրավուն։ Եվ պետք է ջուր ավելացնենք, որպիսի սկսի եփվելը, բայց դա մի փոքր ավելի ուշ կանեմ այդ գործողությունը, որովհետև չեմ ուզում շատ այսպես արագի մեջ սա պատրաստենք, շատ արագ է պատրաստվում, դրա համար, սա թող մնա քիչ ավելի ուշ, գիտեմ, այո, մենք անցնենք հաջորդ փուլին, մենք պղպեղը կտրատենք և իհարկե ես էլ քեզ կօգնեմ, իհարկե փայտս կփոխեմ անպայման, այդը պետք է փոխել, այսպես, իսկ սա ինչպես պետի կտրատենք։ Սա էլ նույն վարունգի տեսքով երկարավուն շերտեր, Վարդ, ես կփորձեմ մի փոքր առանձնացնել բաղադրիչները, որպիսի դու էլ կարողանաս ճաշակել, մի փոքր պահքի տարբերակ էլ կփորձենք պատրաստել, որպիսի այդ տարբերակն էլ ներկայացնենք և ձեզ էլ հասկանալի լինի, եթե կան մարդիկ, ովքեր պահք են պահում, ապա նրանք էլ պատրաստ են այս տարբերակը։ Եվ նշեմ սիրելիներս, որ արդեն կամաց-կամաց պատրաստում ենք Սուրբ Զատկի արարողությանը, շատ, ես էլ եմ շատ սիրում, արդեն ինչպես ձեզ ներկայացրել էի, նշել էի, որ մենք միասին պետք է մի քանի զարդարանքներ էլ պատրաստենք համապատասխան Զատկին, ձեռքի հետ դա էլ կանենք, դուք անպայման ամեն օր հետևեք մեզ, որպիսի տեղյակ լինեք, իհարկե ես կփորձեմ նախապես ձեզ զգուշացնել այդ մասին, օրինակ ասեմ, Վաղը, սիրելիներս, միասին պատրաստելու ենք որևիցե զամբյուղ, որը այսպես Զատկի տոնին համապատասխան է, որ դուք տեղյակ լինեք, պատրաստեք դուք էլ համապատասխան այսպես դետալները և ինձ հետ միասին պատրաստեք, ես անպայման մեկ օր առաջ ձեզ կտեղեկացնեմ այդ մասին։
Բայց անպայման կպատրաստենք թե համեղ համեղ ուտելիքներ, զատկի հետ կապված բաղադրատոմս կառաջարկեմ եւ թե իհարկե զարդարանքներ։ Իդեպ զատիկը ապրիլի 17-ին է։ Չմոռանանք 17-ին, բայց 16-ին երեկոյան մենք գնում ենք եկեղեցի, մասնակցում պատարագի, ճաշակվում ենք, այո, եւ իհարկե գալիս ենք տուն, նստում ենք ճոխսեղանների շուրջ եւ տոնում ենք Սուրբ Հարության տոնը։ Այո, 17-ին արդեն էլի եկեղեցի, գիտես ինչպես, արդեն 17-ին հավկիտներ կոտրելու այդ խաղի օրն է, որ գնում են մարդիկ եկեղեցի եւ այդ մրցակցությունն է սկսում ու այսպես սիրուն բաներ։ Այնպես որ մենք ձեզ համար պատրաստելու ենք համեղ ուտեստեր, ներկայացնելու ենք համեղ ուտեստեր, բայց գիտես հենց նոր մտքիս եկա, որ ես էլ կարող եմ խմորեղենի տարբերակ առաջարկել զատկի հետ կապված։ Այո, զարքի հետ կապված, այնպես որ մնացեք մեզ հետ, մնացեք առաջին ծրագրի եթերում, բայց այս պահին շատ կարճ ատևկովաս պիտի լինի մեր եթերում, որից հետո վերադառնանք եւ շարունակենք առաջին ծրագիրը։ Բարի վերադարձ, առաջին ծրագիր, խոհանոցային հատվածը շարունակվում է։ Ադրինեի կողքին եմ եւ այստեղ բավականին շատ աշխատանք է արել Ադրինեն։ Ես եկել եմ լուսանկարելու։ Վարդ, այդքան էլ շատ չէր, միայն վերմիշելը եփվել է արդեն, պետք է պարզապես թողնենք, որ սառչի, հավի կրծքամիսը արդեն սառած վիճակում է, եւ ես հավատա, որ այս պղպեղի մի կտորը թողել էի, որ հետո մեր հեռուստատեսի հետ միասին փորձենք կտրատել, այնպես որ մի փոքր գործ մնացել է դեռ անելու։ Ես կարող եմ քեզ խնդրել, որ դու եգիպտացորեն արդեն ավելացնես մեր աղցանի վրա։ Եվ իհարկե կավելացնենք թթվասերը, կավելացնեմ այնտեղ մի փոքր մայոնեզ եւ կետչուպ։ Ահա, եւ կստանաք շատ համեղ, հետաքրքիր խառնուրդ։ Իմիջալուս սիրելիներս, ես ասեմ, որ մայոնեզի եւ կետչուպի խառնուրդը շատ համեղ է, կարող եք փորձել եւ աղցանների մեջ էլ շատ հետաքրքիր համ է տալիս, հատկապես գիտես, որ աղցանների մեջ է այդ սոուսը համեղ, հազարով լոլիկով եւ արունգով աղցանի հետ շատ համահունչ եւ համեղ է ստացում այդ աղցանը։ Այն համարյա թե ֆրանսիական սոուսին է նման, այն հանրահայտ, որը այդպիսի խառնուրդ է։ Իհարկե ամբողջը տնական պատրաստված, տնական կետչուպ, տնական մայոնեզ։ Ահա պատրաստել ես տնական կետչուպ։ Կետչուպ ես այո, լոլիկի օգնությամբ պատրաստում եմ։ Իսկ մայոնեզ։ Մայոնեզը պարտադիր, այո, մենք մեկ անգամ տաղավարումել ենք, ես առաջարկել եմ հեռուստատողին, բայց կարելի է էլի փորձել։ Միասին պատրաստենք, էլի մի անգամ եւս վերհիշենք, որպեսզի կարողանանք տան պայմաններում մայոնեզ պատրաստենք, իսկ կետչուպը պատրաստելու համար մեզ պետք է լոլիկ եփել, լավ, հետո շատ լավ հարել, այնտեղ ավելացնելով սև պղպեղ, աղ եւ իհարկե կիտրոնի հյութ, ու այսպես հետաքրքիր կետչուպ է ստացվում, մի փոքր սխտորի հավելում էլ որ անեք, էլ անմահական կստացվի։ Ավելացրեցինք մնացորդը, կավելացնենք նաեւ հավի կրծքամիսը ու հետո ավելի ուշ կանաչիները ու մնացած բաղադրիչները։ Մենք կփորձենք ընթացքում մի փոքր անդրադառնանք էլի խոհանոցին, եթե չհասցնենք, ապա ամփոփմանը ես ամեն բան կասեմ։ Հետևեք մեր ծրագրին, բայց այս պահին միանում ենք այսօր լրատվական ծանոթանում Թարմ լրահոսին, վերադառնում եւ շարունակում առաջին ծրագիրը։ Մարի վերադարձ, առաջին ծրագիր, լայն ժպիտներով, դրական էներգիայով, որը փոխանցվեց նաև մեր հյուրերից դեպի մեզ։ Ձեզ ասում ենք եւս մեկ անգամ բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, ինչպես սկսեք ձեր օրը, այնպես էլ այն կշարունակվի։ Սկսեք լավ եւ դրական էներգիայով եւ ձեր էներգիան փոխանցեք նաև ձեր շրջապատող մարդկանց։ Դե էներգիան իր հերթին, հարմարավետությունը իր հերթին, որը ամենակարևորն է։ Մենք առաջարկում ենք ձեզ
գեղեցիկ ինքնատիպ տարբերվող եւ չկրկնվող աքսեսուարներ եւ կահույք, որ առաջարկում է Ashley Home Store-ը։ Ամեն ինչ այնքան գեղեցիկ է, որ ուղղակի երբ մտում ես Ashley Home Store, ուղղակի ես պես ցանկանում եմ ամեն ինչ գնել եւ դուրս գալ։ Եթե նոր բնակարան եք գնել եւ պիտի գեղեցիկ ինտերիեր ընտրեք եւ չգիտեք թե ինչպեսի կահույք կարելի անցել, ապա այցելեք Ashley Home Store, այնտեղ նաեւ ձեզ կօգնեն հմուտ մասնագետները։ Եվ այսպես Ashley Home Store-ը առաջարկում է նաև gift քարտեր, նվերքարտեր, եւ այսպես նվերքարտը նախատեսված է միայն Ashley Home Store Armenia American կահույքի խանութ սրահներից գնումներ կատարելու համար։ Քարտը չի կարող փոխարինվել կանխիկ գումարով։ Քարտի գումարը կարող է օգտագործվել մասամբ կամ ամբողջությամբ։ Քարտը գործում է 6 ամիս ժամկետով գնման պահից սկսած։ Ինչպես նաև Ashley Home Store-ը առաջարկում է զեղչի քարտեր, էքսկլյուզիվ զեղչի քարտեր, որոնք կարող եք գնել ձեր սիրելիների համար։ Մոլիտվին։ Դա այո, եւ իհարկե ուզում եմ անդրադառնալ ամենաթույն, ամենագեղական նախաձեռնությանը, Cool Way թույն ճանապարհ։ Առաջարկում ենք միանալ այդ հզոր ընտանիքին, որն արդեն 10,000-ից ավելին են, եւ եթե դուք շատերը տեղյակ եք չեք, թե ինչի մասին է եւ ի որն է իմաստը Cool Way-ի, հա, առաջարկում ենք բոլորս միասին թեթեվացնենք մեր երթևեկությունը, օգնենք բոլոր այն մարդկանց, ովքեր որ վաղ առօրից կանգառներում միգուցե կանգնացել են աշխատանքի են շտապում եւ տրանսպորտը շատ ծանրաբեռնված է լինում, օգնենք աշխատանքը տաքսիների թեթևացնենք նաև։ Պարզապես պետք է Facebook-ում գտնել այս Edge Cool Way-ը, նախ եւս rebranding-ի արվել եւ պատրաստվում է ամենահետաքրքիր եւ գժական հետաքրքիր համագործակցությունների, անակնկալների, նվերների։ Իմաստը կայանում է Cool Way-ի նրանում, որ եթե դուք պարզապես գնում եք միտեղ, գնում եք ծնունդ եւ տաքսիներ չկան, չեք ուզում օգտվել հասարակական տրանսպորտից, շատ արագ գրում եք, որ այսինչ կետից գնում եք, այսինչ կետը, մի վարորդ արձագանքում է միանշանակ շատ արագ ձեզ եւ դուք ճանապարհը կիսում եք միասին անվտանգ, անվճար, դրական, հետաքրքիր եւ շատ արագ։ Cool Way, այնպես որ միացեք այս թույն ընտանիքին, այս թույն նախաձեռնությանը, դարձեք այս հզոր ընտանիքի անդամը եւ օգնեք վերջիվերջո մեկս մյուսին թեթևացնենք մեր երթևեկությունը։ Ես գնամ Ադինեի մոտ։ Ես եմ գնում Ադինեի մոտ։ Միացեք ինձ։ Մենակ չես։ Սիրելիներս, ես երկար ժամանակ չհասցրեցի ձեզ հետ կիսվել օրվա բաղադրատոմսով, բայց հենց հիմա շատ արագ էլի կներկայացնենք, թե ինչ ենք պատրաստել։ Ես հատուկ չեմ միախառնել այս բաղադրիչների ամբողջ փունջը, որպեսզի եւս մեկ անգամ ձեզ ներկայացնեմ, թե ինչ բաղադրիչներ էր պետք եւ ինչպես են ընթացքած հավ այս ամենը։ Այստեղ մենք ունենք կարմիր պղպեղ վերմիշել, արդեն եփված պատրաստ վիճակում, հավի կրծքամիս տապակված համեմունքներով, թթու վարունգ, եգիպտացորենի հատիկներ եւ ինչպես ասացի, յուրաքանչյուր կանաչեղ են կսազի այստեղ։ Ես ունեի կանաչ սոխ, ունեի սամիտ եւ իհարկե սառնարանից գտա նաեւ մի կես կծու պղպեղ։ Ծիծակ գտա, իհարկե սա քեզ ոչ մի բան չի անի, չի ասի, այնպես որ բայց սիրելիներս, դա ըստ ճաշակի, եթե կծվի սիրա արեք, ավելացրեք, եթե ոչ ոչ։ Եվ այս ամենը, ինչպես ամենասկզբում նշում էի, պետք է պատրաստենք հետաքրքիր սոուս եւ ավելացնենք։ Այստեղ այս ամանի մեջ ես ունեմ թթվասեր, մայոնեզ եւ կետչուպ։ Ես ապսեները բերեմ, թե տանեմ այնտեղ հատի մեջ։ Կարող ես տանել այնտեղ, մենք միախառնենք եւ գանք քեզ մոտ։ Եվ ես այս սոուսի մեջ ավելացնում եմ սև պղպեղ, մի փոքր պարզապես սև պղպեղ, անկախ նրանից, որ մենք հավը տապակել ենք էլի տարբեր պղպեղներով եւ այստեղ էլ ունենք ծիծակ, դա ոչ մի բան չի ասում մեզ։ Մենք լավ միախառնում ենք այս ամենը։ Մինչեւ դու միախառնում ես, ես կլինի անդրադառնամ մեր գործընկերոջը։ Պարտադիր։ Սա մեծերի համար, հա, չենք մոռանում մեր փոքրիկների մասին, այս մալինկի վիտալինկի սառնաշաքարները, որոնք ամենակարևորը կարևոր են, պիտանի են, համեղ են եւ օգտակար։ Մալինկի վիտալինկիները իր մեջ ներառում են անթիվ վիտամիններ, որոնք պետք են ձեր փոքրիկներին եւ ձեր երեխային դպրոց մանկապարտեզ ուարկելուց առաջ։ Առաջարկում ենք իր այդ նախաճաշով փոքրիկ, որ դուք դնում եք իր հետ, առաջարկում ենք գոնե մեկը սառնաշաքարներից անպայման տալ երեխաներին, եւ ես էլ
պահը չեմ բաստում, անկախ նրանից թե որ աղցանը արդեն պատրաստ են, աղցանը համտեսելու, ես փորձելու եմ իմ սառնաշաքարները եւ մանրածախ եւ մեծածախ գնումների համար կարող եք պարզապես զանգահարել 0770434436 հեռախոսը համարին, ահա տեսնում եք էկրաններին եւ հնարավոր է գտնել ցանկացած դեղատանը եւ շուտով արդեն բոլոր խանութներում Մալինկի Վիտալինկի։ Այո, բալիկներին շատ պետք են վիտամինային խումբ եւ շատ հաճախ չես կարողանում որևիցե մթերքով երեխային բաներ կան, որ չեն սիրում երեխաները ուտել, այս միջոցով հնարավոր է այդ, օրինակ կա B12, B6, շատ հոյակապ վիտամիններ կան այստեղ, որ երեխաների օրգանիզմին անհրաժեշտ է։ Մեզ մնում է միախառնել այս ամբողջը եւ մոռացանշել սիրելիներս, այստեղ մեկ ափսեի մեջ առանձնացրել եմ պահկային տարբերակ, այսինքն միայն բանջարեղեններն են, հալի կրծքամիսը բացառել ենք եւ իհարկե բացառում ենք այստեղ արդեն կատնամթերքը, մայոնեզը, կետչուպը եւ վրան ավելացրել եմ ընդհանրապես մի փոքր քացախ եւ ուրեմն սոյայի սոուս։ Գնացինք, կար, դու կարող ես սա վերցնել եւ միանալ վարդուհուն։ Դե սա երևի վարդուհին կտամ։ Վարդուհի այո, չափաբաժինն է։ Ես շնորհակալ եմ ձեզ։ Ես էլ խառնում եմ այս բոլորը եւ գալիս եմ ձեզ մոտ։ Իսկ եթե դուք սիրելիներ չեք, այսինքն մի գուցե չհասցրեցիք գրի առնել բաղադրատոմսը, մեր էջերին հետևեք, Facebook-յան էջին, հայատար գրելով առաջին ծրագիր եւ իհարկե Instagram-յան էջին։ Այնտեղ կգտնեք բաղադրատոմսը եւ վիդեո տարբերակը։ Ես մոտեցա ձեզ։ Մինչ դուք ասի, ես հերոսատեսողների համար ցանկանում եմ շատ արագ լուսանկարել այսօրվա բաղադրատոմսը։ Ահա, այսպես։ Եվ շնորհակալություն ենք հայտնում նաև հերոսատեսողներին, որ առավոտը որոշել էին դիմավորել առաջին ծրագրի հետ այսօր։ Փորձեցինք ձեր տրամադրությունը ինչ որ չափով փոխել, փորձեցինք համեղ բաղադրատոմս պատրաստել, որը կգտնեք մեր Facebook-յան եւ Instagram-յան էջերում։ Եթե պահքի մեջ եք, նույն աղցանը կարող եք պատրաստել առանց հավելումների, որոնք որ արգելված են այս ժամանակ։ Ադրինեն ինձ համար ահա պատրաստել է այսօրվա աղցանը։ Շնորհակալ եմ քեզ, որ առանձնացրեցիր եւս մեկ անգամ։ Մի երկու անգամ եղել է, անկեղծ եմ ասում, երբ Ադրինեն ինձ համար պատրաստել է ուտեստը, որ ես պահքի մեջ էի այս ընթացքում, եւ ես ուղղակի ասել եմ Ադրինե, խնդրում եմ, կներես, ես պիտի գնամ, չեմ հասցնի ուտել, ու այդ ընթացքում ի դեպ դու էլ չգիտես դրա մասին, տատիկս է զանգում, համտեսեցիր Ադրինեի պատրաստած, ասում եմ տատիկ ջան, գիտես, արագ դուրս եկա, չի ասեցի, ամոթ քեզ, հազար ամոթ, ինչու համար այդ կինը քեզ համար պատրաստել էր, այնպես որ ես այսօր խոստանում եմ համտեսել։ Այս արդեն կոֆեի զրույցներ եք անում։ Չգիտեմ, հուսով եմ սիրելիներս կարողացանք մի երկու ժամ ձեզ այսպես կտրել առօրյա հոգսերից, բարձր տրամադրություն պարգևել, որպեսզի մի փոքր էներգիա ստանաք եւ շարունակեք օրը, որովհետեւ գիտեմ դեռ օրը արջևում է ու լիքը բոլորս գործեր ունենք, աշխատանքներ ունենք, թե տան հետ կապված, թե դրսում գործեր, թե ընդհանրապես զինվեք, լավ սնվեք, լավ հագնվեք, ամենակարևորը դեռ մի փոքր սառն է եղանակը, չգիտեմ օրվա մեջ կփոխվի, հավանաբար կփոխվի, բայց այնուամենայնիվ զգուշ լինեք, որպեսզի ավելորդ հիվանդություններից խուսափելու համար պետք է զգուշություն ունենալ։ Մի խոսքով լավ եղեք, մշտապես մնացեք մեզ հետ, ամեն օր արդեն շաբաթվա մեկնար կտրված է եւ մենք մի քանի օր ձեզ հետ միասին կիսելու ենք այս երկու ժամը։ Բայց ֆիքսեցիք, մի քանի օրից մենք արդեն մարտամիսն ենք ճանապարհում։ Այո, բան չի մնացել։ Այո, այո, վազում են օրերը, ամիսները, տարիները։ Բայց ինչևէ, մենք փորձում ենք լավ եւ դրական էներգիայով գնալ առաջ, եւ եթե այսօրվա իդեա հաղորդումը չեք հասցրել դիտել, կարող եք մոտ գործել մեր Facebook-յան էջ հայտար հավաքելով առաջին ծրագիրը, այնտեղ կգտնեք այսօրվա հաղորդումը, ինչպես նաեւ Ադրինեի պատրաստած բաղադրատոմսը, եւ եթե չգիտեք այսօր ինչ պատրաստել, սա իդեալական տարբերակ է։ Շնորհակալ ենք, որ մեզ հետ եք, շնորհակալ ենք, որ առավոտը դիմավորեցիք առաջին ծրագրի հետ։ Կհանդիպենք վաղը ուղիղ 9:50-ին ATV ուղիղ եթերում։ Լավ մնացեք։ We'll be right back.